Բարի լույս, այսօր դեկտեմբերի 11-ն է։ Civitas հիմնադրամը հրավիրում է ձեզ մասնակցելու Սարնի վեր նախագծի հերթական միջոցառմանը։ Թուրքիա-Հայ հայտնի գործիչների միջև անձնական զրույցների երկրորդ շարքի մեկնարկը կտրվի այսօր Մոսկվա կինոթատրոնի կարմիր դահլիճում։ Հյուրը Հասան Ջեմալն է։ Միջոցառմանը կարող եք հետևել Civilnet-ի ուղիղ միացմամբ։ Հասան Ջեմալը հայոց ցեղասպանությունը ծրագրած Օսմանյան 3 գլխավոր պաշտոնյաներից մեկի Ջեմալ Փաշայի թոռն է։ Միջոցառման ներկայացվելու են նրա 1915 թվականի հայոց ցեղասպանություն գրքի հայերեն թարգմանությունը, որը հրատարակել է Հրանտ Դինգ հիմնադրամը։ This was the last move in a master plan. A plan long in the making. These bats are bred for one purpose. For more. Այսօրվանից Հոբիտ 5 զորքերի ճակատամարտը 3D ֆիլմը հայ հանդիսատեսը կարող է դիտել Մոսկվա կինոթատրոնի էկրաններին։ Հոբիտ 5 զորքերի ճակատամարտը ֆիլմը մատանների տիրակալը ֆիլմի նախորդող իրադարձությունների մասին ռեժիսոր Փիթեր Ջեքսոնի եռապատումի վերջին մասն է։ Սպիտակ տան ղեկավար Բարակ Օբաման դարձել է պատմության մեջ առաջին նախագահը, ով համակարգչային ծրագիր է գրել։ ԱՄՆ նախագահ մասնակցելով Hour of Code միջազգային կրթական ակցիային, որի ժամանակ Սպիտակ տունն հրավիրված եղել Նյու Ջերսիի տաղանդավոր աշակերտները, JavaScript ծրագրավորման լեզով ինքնուրույն կարողացել է ստեղծել փոքր բջջային հավելված։ Իսկ այժմ Երևանում երկու աստիճան է։ Հետևեք եղանակի տեսությանն ամբողջ Հայաստանում։